Հետո էլ ասաց, որ ավելին խնդրում եմ բերեք իմ մոտ, հետո ուզում խոսամ։ Ինչ։ Նորմալ է, դու չափազանցում ես, ամեն ինչ նորմալ է։ Ախր այդ նորությունը շոկ էր, հասկանում ես դու։ Հա, ատում եմ քեզ, հետո։ Զզվում եմ քո կպատներից։ Բոլորս բախեցած եք ես տան մեջ քայլում։ Ավելի քույրը, այսօր, ժամը 10-ին։